Արևտես, Արեմեդիան Հայաստանի Պետական Հեռուստադեսության եթերի լուրերը հերթական թողարկումն է այսօր եթերով։ Թուրքիան իմպերիալիզմը կսահմանափակե հայ ժողովրդի իրավունքները Լոֆիգարո։ Թշնամի Շուշի ուղղությամբ կիրառել է ձանր հրեդանի քաղաքացիական բնակչության շրջանին գանդուժացներ։ Ադրբեջանը վերածվել է հարավային Կովկասի մեջ ահապեկչության գետրոնի Զոհրաբ Մնացականյան։ Սուրիական փանագնախին թուրքական ռազմագետին բարձրացուցել է Սուրիո Թրոշը։ Արեմեդիան Հայաստանի անտիկ մեյա քաղաքապահպանման գարիք ունի։ Գյումրեցի նկարիչները Արցախի եւ հայ զինվորի համար 1000 նկար ռազմաճակատին։ Պատմության ընթացքին Թուրքիայի շատ դժվարություններ անդեսվել են, գսե հոդվածակիր Օլիվե Թելորմը։ Պատմապանը գտադաբարդի Արեմատյան մեղմությունը ռեժիմի իմպերիալիզմի նկատմամբ։ Արդյոք իսկապես անհրաժեշտ է Կովկասի մեջ պահպանել ընկեր Լենինի եւ Ստալինի ժառանգությունը, փորձելով գտնել բոլոր հնարավոր արդարացումները Սուրիայի, Լիբիայի, Հունաստանի եւ Գիբրոսի հանրապետության թեմ թուրքական ագրեսիայի համար այս հարցը պետք է դրվի։ Մի անդեսեք այն պատերազմը, որը Անկարայի իսլամ իմպերիալիստական ռեժիմը գվարե հայերու թեմ Ադրբեջանի միջոցով։ Հետաքրքիր է նաև, թե որոնք են այս ռեժիմի հանդեպ արևմուտքի միամության պատճառները, որոնք թերևս մեծապես կֆինանսավորվին Եվրամիության կողմէ։ Վերջինս հավաքել է Դաեշի և Ալ-Քաիդայի մնացորդները մերձավոր արևելքի մեջ, որպես իր փանագի օժանդակ միջոցներ և գդարած է անոնց Լիբիայեն Կովկաս։ Թերևս տեղին է հարցնել, թե ինչու մութ ժամերու վերադարձը դատաբարդող մասնակիցները չեն անհանգստանար այն պետության ագրեսիայեն, որուն հայերութեմ ցեղասպանության ժխտումը կհանդիսանա թբրոցներուն և համասարաններուն մեջ կարոզվող պաշտոնական նույթ։ Պարզապես պահումը պատկերացուցեք միջազգային արձագանքը Իսրայելի վրա գերմանացիներու հարձակման դեպքին։ Նույն ամփոփությամբ կարող եք ընթերցել մեր գայքեչեն։ Թշնամի Շուշի ուղությամբ կիրառել է ձանր հրեդանի գեցքիշերը, իսկ թշնամական կողմը ռազմակորձողություններուն զուգահեռվելը սկսել է խաղաղ բնակավայրերը հրեդագոծելու իր ծրագիրը։ Շուշի ուղությամբ կիրառել է ձանր հրեդանի քաղաքացիական բնակչության շրջանին գանդուժացներ, իսկ քաղաքի մեջ բազմաթիվ ավերածություններ կան։ Դուժած քաղաքացիներու մասին գլան մանրամասներ կհաղորդե Արցախի արտակարգ իրավիճակներու պետական ծառայությունը։ Նոյեմբերի 3-ին արդակին կորձոց նախարար Զոհրաբ Մնացականյանը ընդունեց հայկական բարեկորձական ընդհանուր միության Եվրոպայի հրասենյակի կողմէ նախաձեռնված Եվրոպայի երդասարտությունը հանուն Արցախի անկախության ճանաչման ծրագրի մասնակիցները, Եվրամիության կորձող և նախկին պատգամավորներն օդար երկրյա լրագրողներն կազմված պատվիրակությանը։ Ողջունելով հյուրերուն, նախարար Մնացականյանը նշեց, որ Արցախի համար այս դժվարին ժամանակաշրջանին նման ներգայացուցչական պատվիրակության այցը անչափ կարևոր է, որպես արցախահայությանը ցուցաբերվող զորակցության և համերաշխության դրսևորում։ Զորապ Մնացականյանը ներկաներուն իրազեկեց Արցախի թե Ադրբեջանի գոմե սանցազերծված լայնամասշտաբ ագրեսիայի ընթացքի վերաբերյալ։ Արդակին կորձոց նախարարը հյուրերուն ուշադրության հրավիրեց Ադրբեջանի գոմե վարվող ռազմական գործողություններուն անմիջական ներգրավվածություն ունեցող Թուրքիո ապագայունացող թերագադարության վրա, որը գարդահայտվի նաև վերջինս գոմե մերձավոր արևելքեն օդար երկրա զինյալ ահաբեկիչներու հավաքակրմամբ և հակամարտության կոդի ինտեգակայմամբ։ Ադրբեջանը վերածվել է հարավային Կովկասի մեջ ահաբեկչության գետրոնի, ահաբեկչություն հովանավորվող պետության ընդգծեց Հայաստանի Հանրապետության արտաքին գործոստ նախարարը։ Սուրիո Արաբական Փանագը նոյեմբերի 2-ին իր ուժերը դեղակայել է Մորեկ քաղաքի մեջ գտնվող թուրքական զինված ուժերուն պատկանող նախկին ռազմական թիրքի ուղությամբ, այս մասին կհայտնել Ter.am-ը։ Սուրիո Ղարավարական Փանագի իր ուժերը դեղակայել է Համայի հյուսիսին գտնվող այս թիդագեդեն թուրքական ուժերու դուրս գալեն ընդամենը քանի մօր յետք։ Սուրիո Փանագի ինժեներական խումբերը հայտարարել են, որ տարածքը մաքուր է բայթուցիկներեն, որ մեջ յետք զինվորականները նախկին ժամանակ թուրքական զորքերու գոմե կրաված փլուրի վրա բարձրացուցել են Սուրիո Արաբական Հանրապետության թրոշը։ Այժմ, երբ Մորեկը գտնվի սուրիացիներու հսկողության տակ, երկրի փանագի իր ուշադրությունը գուղե շեր մաղեր թիդագեդի վրա, որ մենյումպես վերջերս դուրս եկել են թուրք զինվորականները։ Արեմեդյան Հայաստանի Արենահանքի Թիաթին շրջանին մեջ գտնվող Հինավուրց մեյա քաղաքը, որը անցյալին ապաստանելու, անվտանգության և պաշտպանության տեսանկյունեն շատ քաղաքագրթություններ հյուրընկալել է, կսպասվի բացահայտման։ Անտիկ քաղաքի մեջ կգտնվին պաշտամունքի վայրեր, թոնրադուներ, փնագելի տարածքներ և բազմաթիվ ժայռափոր կառանցավներ։ Հին քաղաքի ժայռերու մեջ փորագրված զարդեր նշաններ և կառույցներ, որտեղ տեղափոխումը հեշտ է, ցույց կտան, որ անցյալին տարածաշրջանը հյուրընկալել է բազմաթիվ քաղաքագրթություններ։ Կառանցավներու մեկ մասը առաջացել է բնական ձևավորման արդյունքին, իսկ մյուս մասը գառուցել են այստեղ բնակված քաղաքագրթությունները։ Սա նաև ամրոց քաղաք է, ամրոց քաղաքները կստեղծվին պաշտպանական նպատակներով։ Այստեղ առավելագույնս հաշվի առնված անվտանգությունը և ամրոցի գտնվելու լեռան քաղաքին գառուցվել է ամուր պաշտպանված քաղաք։
Հայաստանի քաղարվեստի Պետական Ակադեմիայի Գյումրի մասնաճյուղը ընդդրել է բանակին օգնելու սեփական դարբերակը։ Նախաձեռնությունը մեկնաբանակի շուրջ միավորել է սկսնակու արհեստավարժ նկարիչներուն։ Ինչպես կդեղեկացնի Արմեն Փրեսը Գյումրեցի, նկարիչները Արցախի եւ հայ զինվորի համար ցուցահանդես վաճարկեն գոյացած ողջ հասույթը կփոխանցեն Հայաստան համահայկական հիմնադրամին։ Ստեղծված պոեմի շուրջ համախմբվեր են սկսնակ նկարիչներն ու պրոֆեսիոնալները, բոլորը մեկ շարքի ու հավասար արժեքով։ Գոբատմե նախաձեռնության հեղինակ քաղաքնկարիչ Աշոտ Հակոբյանը։ Նախաձեռնության հեղինակներուն հաջողվեր է վաճարել արդեն ավելի քան 120 գործ։ Ամեն երեքշաբթի նվիրատվության արգղի մեջ հավաքված գումարը արվեստագետները կփոխանցեն Հայաստան համահայկական հիմնադրամին։ Նախաձեռնությունը շարունակական է։ Վաճարկը գիրականացվի նաև առցանց եղանակով։ Նկարներ ու թեմատիկան դարբերը միայն պայմանը չափն է՝ 13-13։ Այսօրվա համար նախատեսած ենք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Դավրոս Գութան։Տեսահոլովական ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։